Նկարչական ողջույններ ձեզ, իմ սիրելի մեծեր եւ փոքրիկներ, եթերում մուլտիկնիկ մանկապատանեկան հաղորդումն է, իհարկե ուսուցողական, եւ ձեզ է ողջունում մուլտաշխարհի ամենաբարի նկարիչ Քերին։ Իմ փոքրիկ բարեկամներ, ձեզ նաեւ ողջունում է այս տեսախցիկի ետևում գտնվող մեր ժամապահ Քերին, ով այսօր մեզ երկար եթերային ժամանակ կտա մեր մշտական հեռուստադիտողներից մեկի խնդրանքով, որպեսզի նկարենք մի նոր մուլտիպլիկացիոն կերպար։ Դուք հիմա գիտեք սեղանների շուրջ նստած, իսկ ովքեր չունեն, թող անպայման հենց այս վայրկյանին ձեռք բերեն։ Սպիտակ թղթիկները փռել եք, գունավոր մատիտները, ռետինե ջնջոցը, սև կախարդական մատիտը, որպեսզի Քերու հետ սովորեք նկարեք այսօրվա հերոսին։ Գուրգենը քաղաք Երևանից 11 տարեկան շատ է խնդրել, որպեսզի Քերին նկարի իր սպիտակ շնիկին։ Սպիտակ շնիկի։ Սպիտակ ոսկորով հանդերձ։ Այսպես է գրում, նույնիսկ շնիկի անունը չի գրել, գուցե հաջորդ նամակում Գուրգենը 11 տարեկան քաղաք Երևանից գրի իր շնիկի անունը։ Բայց նամակում այստեղ նաև նշում է, որ ունի մեդալյոն շնիկը, որը նվիրել է հենց ինքը Գուրգենը իր փոքրիկ շնիկին։ Երևի թե կախական շնիկ է, փոքրիկ, հա, լավ, եթե դուք պատրաստ եք սիրելի մեծեր և փոքրիկներ, ամենակարևորը փոքրիկ նկարիչներ, ես ձեզ շատ դյուրին ձևով սովորեցնելու եմ նկարել մեր Գուրգենի շնիկին սպիտակ ոսկորով։ Կարող է սպիտակ ոսկորը հենց շնիկի անունն է, այստեղ անհասկանալի է նամակում։ Լավ, տեսեք ինչ ենք անում, միշտ մենք հերոսին նկարելուց գլխից ենք չէ նկարում, գլուխը նկարում ենք, հետո ականջներ, հետո քիթիկ, աչքեր, այս անգամ այդպես չենք անի։ Այս անգամ քիթիկից կսկսենք։ Տեսեք, վերևի հատվածում այս մասում նկարելու ենք շնիկի քիթիկը։ Սրած այդ։ Ես վերևում աջակողմյան հատվածում փայլիկ կթողնեմ, մնացած կներկեմ սևով։ Շատ լավ է։ Հետո դունչիկը կնկարեմ, գծիկ աջ, գծիկ ձախ։ Հետո սիրելի փոքրիկներ կզակը կնկարեմ, այսպես ուշադրություն այստեղից։ Բերանիկը կընդգծեմ, կետիկներ դունչիկի վրա, հիմա նկարելու ենք արդեն գլուխը։ Այստեղից, այս մասից այտերն եմ նկարելու շնիկի։ Այտերը նկարեցինք, երևի թե կախ ականջ շնիկ նկարենք սիրելի փոքրիկ բարեկամներ, այստեղից ականջներն եմ նկարելու։ Մազի թելիկներ, էլի ականջ։ Ձվաձև կլորիկ աչքեր, 1, 2։ Հիմա աչքերն եմ նկարելու սևիկներ, այսինքն ձվաձև մեծ կլորիկ, ձվաձև մեծ կլորիկ։ Փայլիկ այստեղ, մնացածը ներկում եմ սևով, դեպի ձեզնից աչ է նայում, թարթիչներ կտամ շնիկին, հոպ, ունքեր, դե այսպես, ուրեմն պարանոցի վրա, գոտի պարանոցի, իսկ մեդալյոնը այստեղից երևա։ Հիմա մարմինը ինչպես ենք նկարելու իմ փոքրիկ բարեկամներ։ Երբ շնիկին նստած վիճակում նկարենք։ Այսպես երկու զուգահեռ գծիկ։ Հետո սկզբից դիմացի թաթիկները կնկարենք, հետո ետևի թաթիկները, որ նստած են։ Տեսեք, ոտքը ինչ հեշտությամբ եմ ձեզ սովորեցնում նկարել։ Թեք գծիկներ, ուղիղ գծիկ, քիչ թեքությամբ տանում ենք վերև, կորություն էլ կարող ենք տալ։ Այստեղ փորիկը, մատիկները կառանձնացնեմ, 1, 2, 3, հետո ետևի ոտքը, 1, 2, ետևի թաթիկները, 1, 2, մատիկները առանձնացրի և կարող ենք ինչ-որ մի մասից, աչից, թե ձախից կոչիկը նկարել։ Շնիկը պատրաստ է իմ փոքրիկ բարեկամներ, ոտքերի տակ ստվերներ կնկարեմ,
որ ձեր շնիկը երևա, որ գետնի վրա կանգնած է։ Հասկանալի է, չէ՞։ Ետևի ոտքին նույնպես։ Աչ, ոտքը ավարտեցինք։ Հիմա ձախ դիմացի ոտքի ստվերն եմ նկարում։ Եվ ետևի ոտքի։ Տեսեք, ես կարող եմ խալիկներ անել մարմնի վրա, բայց քանի որ մեր փոքրիկը քերուն իր նամակում նշել է, որ իր շնիկը սպիտակ է, մաքուր սպիտակ է։ Էլա, իր մաքուր սպիտակ է ավելի լավ, այսպես։ Մի քիչ զարմացած է շնիկը, ինչու չգիտեմ։ Դե մուլտիպլիկացիոն շնիկ է, կարող է մի քիչ զարմանալ։ Եթե մենք հասցնենք, իմ փոքրիկ բարեկամներ, լիքը բան կնկարենք։ Եկեք հեռվում քաղաք նկարենք, քանի որ Գուրգենը քաղաք Երևանից է։ Հիշում եք, մեր թռչող քաղաք ինչպես ենք նկարել բարձրահարկ շենքեր եւ այլն եւ այլն։ Նկարը ավելի գեղեցկացնելու համար եւս մեկ գծիկ կանեմ այստեղ, ես կնկարեմ բարձրահարկ շենքեր։ Թող դեռ նկարեմ մի քիչ ավելի գեղեցիկ Երևա։ Եվս մի քանի շենք ձախակողմյան հատվածում։ Ավելի բարձր։ Հատում են գծիկը, քաղաք կարծես թե պատրաստ է, այստեղ այգի կլինի, կարող եք ծառեր նկարել, հեռվում, թփեր, ինչպես ցանկանում եք։ Փոքրիկ արև հեռվում։ Կարող եք պատուհաններն էլ նկարել, լավ, վերջում ներկենք, վերջացնենք, նոր կհասկանանք, թե ինչ ենք անում։ Շենքերը, քանի որ քաղաք Երևանից է, վարդագույն տուփից կկառուցենք։ Տուփից։ Ինչ ենք անում։ Արևը, քանի որ աջակողմյան հատվածում է, ձախակողմյա պատը մուգ վարդագույն ենք անելու, կամ մանուշակագույն, ինչպես ցանկանում եք։ Այսպես ընդգծեցի, ինչպես միշտ ասում եմ, պետք է ընդգծել սիրելի փոքրիկներ, գծիկից, որպեսզի դուրս չգաք։ Երկրորդ շենքի ձախակողմյան պատը էլի մուգ վարդագույն կամ մանուշակագույն կներկեք։ Այսպես, ընդգծեցիք, հիմա ներկում ենք։ Մուգ վարդագույն մատիտը մեր ձեռքում է, ճիշտ է, ապրեք դուք։ Հիմա աջակողմյա շենքերը բարձրահարկ, այս անգամ աջակողմյա պատերը մենք մուգ վարդագույն կներկենք։ Ասեմ, քանի որ արևը կենտրոնում է համարյա թե։ Եզրագծում ենք ականջը, աջ պատը առաջի շենքի։ Սրանք գունավոր եմ ներկում, ձեր շնիկը ավելի սպիտակ երևալու համար։ Քանի որ մենք չենք կարող սպիտակ ներկել, արդեն սպիտակ թղթիկը կա, իմ փոքրիկ բարեկամներ։ Պետք է ուղղակի նրա շուրջ պատկերներ նկարենք, կամ երկինքը կապույտ ներկենք, խոտիկները։ Այդ դեպքում շնիկը սպիտակ կմնա ու կդառնա, որ արդեն մենք ներկեցինք սպիտակ։ Այսպես։ Մուգ վարդագույնը իր գործը արեց, հիմա հերթը, սիրելի փոքրիկ բարեկամներ, բաց վարդագույն մատիտին է։ Մյուս պատերը արդեն աջակողմյան կամ կարճ ասեմ սպիտակ թողված պատերը ներկում ենք բաց վարդագույն, այսպես։ Գիտեք չէ՞ մեր քաղաքին ինչու են ասում վարդագույն քաղաք։ Իհարկե, քանի որ այն ամենը թե ստեղծված է վարդագույն տուֆերով, այսպես ներկում ենք, այստեղ եզրագծելու եմ ու ներկեմ։ Եթե նկատում եք թերմուտիկնիկն էլ ժամանակ է լինում, որ գծիկները անցնում է, այսպես։ Շենքերը պատրաստ են, ներքևում գտնվող խոտիկները թփերն էլ կներկեմ, այգու թփերը, այգու խոտիկները, տեսեք, ես շնիկին գծիկից դուրս եզրագծում եմ, որ սպիտակ մնա։ Մուգ կանաչ մատիտով հեռվում գտնվող այգին այսպես ներկում եմ,
Արդեն ձախակողմյան հատվածը հասկանալի է, ներկեցինք, հիմա աջակողմյան հատվածը, մինչև այս գծիկ, էլի ընդգծում եմ, որպեսզի շնիկը սպիտակ մնա, մենք այդպես մի քանի նկարներ, հերոսներ նկարել ենք, հիշում եք, չէ, սպիտակ արջ ենք նկարել, սպիտակ թղթիկի վրա, սպիտակ ճագարներ, նապաստակներ, այն ինչ կապված է սպիտակ գույնի հետ, մենք չենք ներկում, ուղղակի կողքից գունեղ մատիտներով սպիտակը ճնշում ենք, իսկ պատկերը արդեն հերոսը մնում է սպիտակ, այսպես շատ լավ է, բաց կանաչ մատիտ, չէ, դեղին մատիտն ենք վերցնում, այսպես երանգավորում ենք, թփերը, խոտիկները հեռվում գտնվող, ավարտում եմ քերի, վզնոցը, այդպես, դեղին, մեդալյոնը նույնպես, երևի շքանշան են տվել մեր շնիկին, ես դեղին մատիտով նաև ուզում եմ կոպերը ընդգծել, գիտեք ինչու, քանի որ աչքի այս լուսնաձև մասն էլ սպիտակ է, դրա համար եզրագծում եմ, որ սպիտակից առանձնացնեմ, ինչպես նաև դունչիկը այսպես կառանձնացնեմ, ներքևի շրթունքը ուղղակի կլորացնեմ ձախակողմյան եւ աջակողմյան հատվածներից, ականջը կընդգծեմ, որ մազի թելիկներ, երևի այս դեղինը արևի դեղինն է, որ շողում է եւ փայլ է գցել շնիկի վրա։ Արևն էլ դեղինով ներկենք, քանի որ դեղին մատիտը մեր ձեռքում է։ Այսպես։ Մեզ մնաց գծիկից ներքև այստեղ բաց կանաչ մատիտով ներկել, էլի իմ փոքրիկ բարեկամներ, զգուշությամբ եզրագծում ենք շնիկին, փորիկի մասը, ոտքերը, ետևի ոտքը, եզրագծելուց հետո արդեն կարող եք առանց շտապելու ներկել, անպայման ձեր մատիտը զուգահեռ գծիկներով ներկեք, եթե աջ և ձախ, ուրեմն զուգահեռ, եթե վերև ներքև, էլի զուգահեռ, հասկանալի է։ Լավ է, վատ չէ, իմ փոքրիկ բարեկամներ, մի քանի խոտիկներ նկարեմ ներքևի հատվածում մուգ կանաչ մատիտով, սպիտակ ոսկորն ենք մոռացել նկարել, բայց երևի թե սպիտակ ոսկորը, սիրելի փոքրիկներ, մեր շնիկի անունն է, իմ շնիկը, այսպես է նամակում գրում, սպիտակ շնիկ, սպիտակ ոսկորը, ուրեմն շնիկի անունն է, լավ, ոսկոր չնկարենք, այսպես ուրեմն, խոտիկներ, քանի որ մեր եթերային ժամանակը քիչ է իմ փոքրիկ բարեկամներ, ես խոտիկներ եմ նկարում, դուք սրա փոխարեն կարող եք ծաղիկներ նկարել, բնություն, ծառեր, ըստ ձեր մանկական երևակայության։ Շատ ապրեք։ Մնաց ինձ վերցնել բաց կապույտ մատիտը, հոպ, տեսեք երկինքը, բաց կապույտ ենք ներկելու, ինչքան երևում է, շենքերի ետևում, այսպես, բաց կապույտը կերևա, այստեղ էլ կներկենք գլուխը, քանի որ սպիտակ թղթիկին կբաց է, արևը կշրջանցենք և կարող ենք ասել, որ մեր հերոսը սպիտակ ոսկոր, սպիտակ շնիկը պատրաստ է։ Աչքերը նայում են ձախ, նայում է տիրոջը, Գուրգենին, 11 տարեկան, և սպասում հրամանին, թե ինչ հրաման կտա Գուրգենը։ Երևի փայտիկը շպրտի, իսկ նա այգում վազելով կգնա փայտիկ կվերցնի, կվերադարձնի իր տիրոջը։ Իմ փոքրիկ բարեկամներ, կարծում ձեզ մոտ ստացվեց շատ հեշտ դյուրին ձևով նկարել սպիտակ շնիկ։ Ես սև մատիտը կվերցնեմ, քանի որ մի 2 րոպե ունենք դեռ։ Տեսեք, ես հիմա պատուհանները, այսպես սև մատիտով կառանձնացնեմ 1, 2, 3։ Ձեր քաղաքը հեռվում գտնվող շենքերը ավելի կգեղեցկացնեմ։ Բարձրահարկ շենքերի պատուհանները, քանի որ ցերեկային ժամ է, լույսերը չեն երևում,
Հաջորդ պատուհանները, մյուս շենքի, այսպես ու այսպես։ Հետևեք քերի մուլտիկնիկին, անպայման ձեզ մոտ էլ կստացվի իմ փոքրիկ բարեկամներ։ Անցնենք աչակողմյան հատվածում գտնվող մյուս շենքերին էլի պատուհաններ եմ նկարում։ Այսպես, ինչքան երևում են պատուհանները, այսպես։ Մյուս շենքի վրա երկու պատուհան կնկարեմ ու հարկերը կառանձնացնեմ։ Այսպես հիմա էլ մյուս հարկերն եմ առանձնացնում թեք գծիկներով։ Այ հիմա կարող ենք ասել, որ մեր նկարը ամբողջովին ավարտեցինք։ Ովքեր չեն հասցրել, սիրելի փոքրիկ բարեկամներ, կարող են հաղորդումից հետո գեղեցիկ ներկել, պատրաստել, դնել ծրարների մեջ եւ ուղարկել քերի մուլտիկնիկին։ Դուք էլ առաջադրանքներ ուղարկեք։ Տեսեք, հետաքրքիր առաջադրանքեր։ Սպիտակ շնիկի անունն է, այո, սպիտակ ոսկոր։ Այդպես է որոշել իր տերը, Գուրգենը։ Ապրես Գուրգեն ջան, քո առաջադրանքով այսօր բոլոր փոքրիկները շատ դյուրին ձևով սովորեցին նկարել մեր այս մուլտիպլիկացիոն սպիտակ շնիկին։ Բա, իսկ ձեր նամակները, առաջադրանքները, փոքրիկ պատմությունները քերուն հասնելու համար ես հիշեցնելու եմ մեր ամփոփող հասցեն իմ լավ բարեկամներ։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրների 2, կենտրոն հեռուստաընկերություն, մուլտիկնիկ հաղորդմանը։ Սիրելի ծնողներ, իսկ դուք ձեր փոքրիկների համար բաժանորդագրվեք մուլտիկնիկ YouTube-յան էջին։ Այսքանը այսօրվա համար։ Ես քերիս, ժամապահ քերին, սպիտակ շնիկը ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Աստված ձեզ պահապան եւ այլ բուդա։